Իրենք էլ գիտեն, որ ժամանակային կտրվածքով, եթե նորից չմղեն մեզ հետ գուբերնիա չսարքեն, մենք կարճ ժամանակում շատ մեծ պոտենցիալ ձեռք կբերենք։ Էլ Nvidia-ի բաներ չեմ ասում, էլ արհեստական բանականության եւ այլն այդ ուղղությամբ, որտեղ ընդհանրապես բոբիկ է Ադրբեջանը։ Դրա համար իրանք էլ Ռուսաստանի պես շահագրգռված են մեզ ուղղակի գցեն, դարձնեն գուբերնիա լրիվ իրանց վերահսկողության տակ ու փչացնեն մեր տնտեսությունն էլ, մեր ապագան էլ։ Դրա համար այդպես տկեվանց այդ կեղտոտությունները անում են։ Հոլովակներ են սարքում, իբր ազգային ժողովում են, հա, տեսած կլինեք այդ դրոշները, չգիտեմ, հրապարակում հավաքված։ Երեկ էլ նույնիսկ Սամվել Կարապետյանի հանրահավաքին միացվել էր Ադրբեջանը։ Դե Ալիևը Ռուսաստանի հետ սինխրոն է աշխատում Հայաստանի դեմ։ Եվ Ռուսաստան ասելով նկատի ունեմ նաև այստեղ Ռուսաստանի հինգերորդ շարասյունը։ Իրենք նույն բանն են անում, իրենք դաշնակիցներ են, իրենք մեղադրում են, թե դու ադրբեջանցիներ ես բերելու Փաշինյան կամ չգիտեմ Հայաստանին, դրանում են մեղադրում, բայց իրականում իրանք նույն թեզը տարածելով եւ Ալիևի գործն են անում այստեղ, Ռուսաստանի գործն են անում համատեղ ջանքերով, համատեղ գործադրմամբ։